Araba durakları neydi? Եթե խորհրդարանը ունի խորհրդարանական ֆրակցիան ունի բազմաթիվ հնարավորություններ անթոփ հանձնաժողովներ ստեղծելու, իջոր հարցեր ուսումնասիրելու, կառավարությունից պահանջելու որոշակի փաստաթղթեր, որոշակի գործառույթների վերաբերյալ ունի հնարավորություն օրենսդրական նախաձեռնությունների, ունի հնարավորություն այսպես ասենք դիմելու սահմանական դատարան օրենքների բողոքարկման սահմանադրությանը համապատասխան լինելու չլինելու այսօր կա կան բազմաթիվ լծակներ այդ տեսանկյունից մեր պայքարի համար մենք ստացել ենք լարացուցիչ էական ստանալու ենք լարացուցիչ էական գործիքակազմ եւ վստահ եղեք որ ոչ թե մենք այս մյուս պայքարի մեթոդները մոռանալու ենք եւ զբաղվելու ենք սրանով համակարգված այս լծակները իրար հետ միասին կիրառվելու է այս իշխանության դեմ պայքարի համար։ Հարցի մյուս մասով ես չեմ ասել որ իրենք չեն անել, ես ասել եմ որ մենեջմենտի խնդիր ունեն անելու եւ մենք նաեւ սա ենք նկատում։ Երբ որ դու ասես բացահայտ մեղադրանք ես հիմար առաջադրում, որ ոչ թե մեղադրանք, այլ ասում ես, որ շտաբերում տպագրական մեքենաներ են դրած եւ բյուլետեն են տպում եւ այդ պատճառով, այ դա որակն է նաեւ իրենց խանգարելու ընտրական գործընթացներին որակ, պրիմիտիվիզմի հասած որակ։ Գիտեք, մենք ունենք բազմաթիվ տվյալներ, որ պարտիվավճարներ են բաժանվել ուժային նաև կառույցներում, միջև ընտրությունները բավական լուրջ գումարների, եւ այդ ամենը մենք արդեն հրապարակային օրինական թղթերով բացահայտելու եւ ցույց ենք տալու։ Մենակ ազգային անվտանգությունը մեծ գումարների պարտիվավճարներ են ստացել ամբողջ սպայական կազմ, բավական մեծ գումարներ։ Ես դեմ չեմ, որ իրենք ստանան, բայց կարելի էր դատալ ընտրություններից հետո, օրինակ։ Մի քանի օր գոնե սպասել եւ դա չկապել ընտրական գործընթացների հետ։ Առավոտ օր Աթեր Նելի Գրիգորյան, պարոն նախագահ, երկու հարց ունեմ։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք ասում եք, որ քարոզարշավը հնարավորություն է խնդիրներ ցածրելու և իշխանությունը վերցնելուց հետո ինձում համոզված եք արագ նրանցով զբաղվելու։ Ուրեմն հիմա վրա են ձեր վերլուծությունները, արդյոք դուք սկալ տեղեկատվություն են ներկայացրել։ Առաջի հարցես, և երկրորդը ես շատ կներեք ձեր հարցը չհասկացա։ Ինչի մասին։ Չէ, հարցը սխալ տեղեկատվության մասին չէ, հարցը նրա մասին է, որ դու տեղի խնդիրներին ծանոթանում ես անմիջապես այն մարդկանց հետ, որ այդտեղ ապրում են։ Եվ ես պաշտոնում չեմ, որ բոլոր հարցերին տիրապետեմ, թե օրինակ Թալինի շրջանում ինչ խնդիրներ կան կամ մեկ այլ շրջանում ինչ խնդիրներ կան ծառացած ողոկման հետ կամ մեկ այլ հարցերի հետ։ Ես ասում եի, որ այո, ես բավական լայնացավալ հետաքրքիր ինֆորմացիայի տիրապետելու հնարավորություն եմ ստացել քարոզարշավի ժամանակ։ Բայց քանի որ իշխանությունը, կառավարությունը ձևավորելու են իրենք, ապա այդ խնդիրների լուծումները պետք է տան իրենք։ Եթե մենք ստանայինք բավարար վստահության քվե, ապա այդ տեղեկատվությունը, որը մենք հավաքագրել ենք մեր հանդիպումների ընթացքում, այո, լուրջ մեր ծրագրերում լուրջ հնարավորություն կտար ներառել որոշակի ճշգրտումներ մտցնել հետագա ունելիքների համար։ Այո։ Եվ երկրորդ հարցը, պարոն նախագահ, տեղեկություններ կան, որ ընտրությունների օրը ուշ երեկոյան օտարերկրյա դիվանագիտական պատվիրակությունների հետ հանդիպումներ են եղել, ինչի արդյունքում ունենք ընտրություններում դրանց արդյունքը։
Խնդրեմ մանրամասնեք, ի՞նչ հանդիպումներ են եղել, արդյոք քաղաքական առաքյուր է ընդհանրվել չի պատմում։ Առաջի անգամ եմ ձեզանից լսում նման կարգի հանդիպման կամ հանդիպումների մասին։ Որևէ նման հանդիպում չի եղել, որևէ քաղաքական առաքյուր ուղղակի ոչ մեկի հետ հնարավոր չի, մենք քաղաքական առաքյուրականներ չենք, ի տարբերություն շատերին։ Դեռ չի օգտագործվել։ Ինչ վերաբերում է կոալիցիայի, կոալիցիան իշխանությունն է ձևավորում։ Ես այս արդյունքները իշխանությանը հնարավորություն են տալիս մեկ կուսակցությունով ձևավորել կառավարություն, մենք չենք ունենալու կոալիցիոն կառավարություն։ Ճակնհայտ։ Չնյուզ լրատվական Սոնա Գևորգյան, պարոն Քոչարյան, խոսեցիք նախկինների գործոնի հետ կապված, արդյոք չեք կարծում, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկը ընդունեիք, այսինքն միասին հանդես գայիք ընտրություններին, միգուցե այս գործոնը չլիներ, ու նաև հետայացքն ետելով անցյալին, ինչ եք կարծում, անցյալում քայլեր արդյոք գործել եք, որոնց պատճառով այսօր իշխանությանն են ձայնը տալիս, և ոչ թե ձեզ, իհարկե ընտրակեղծիքների մասին խոսեցիք, բայց տոկոսային տարբերությունը շատ մեծ է։ Երկրորդ մասը մի հատ էլ կրկնենք, մի քիչ արձագանք է այստեղ, նա խանգարում է իրականում։ Տեսեք, նախկինում երբ հետայացք եք գծում ձեր գործունեությանը։ Ինչ եմ գտնում։ Հետայացք եք գծում ձեր գործունեությանը։ Ինչ եք կարծում, ինչ սխալներ եք թույլ տվել, որ այսօր ժողովուրդը ընտրում է իշխանությանը և ոչ թե ձեզ, իհարկե ընտրակեղծիքների մասին խոսեցիք, բայց տոկոսային տարբերությունը շատ մեծ է, դժվար ընտրակեղծիքների պատճառով նման տարբերություն լիներ։ Նայեք, առաջինը մենք չեմ կարծում, որ որևէ մեկը ձեզանից մի քանի ամիս առաջ մտածում էր, որ կարող էր լինել այսպիսի դաշին, գլխավոր էի ես և այսքան հավաքեինք։ Համենայնդպս բոլոր լրատվամիջոցներում նշուլ չկար անգամ դրա մասին։ Սա նշանակում է, որ այն միֆերը, որը կառուցում էին, փորձում էին երկար տարիներ կառուցել իմ շուրջ, գոլոշյանում են։ Մի քիչ էլ մենք ժամանակ ունենայինք, պատկերը կլներ մեկ այլ։ Ինչ վերաբերում է Տեր-Պետրոսյանի առաջարկին, ապա ճիշտ հակառակը, եթե այդ առաջարկը ընդունեինք, միգուցե այդ գործոնը շատ ավելի արտահայտված կլիներ այս ընտրությունների ժամանակ։ Դա գործոններից մեկն է, և իմ տպավորությամբ, ես ինչի համար եմ դա ասում, իմ տպավորությամբ կրկնեմ ուղղակի այդ միտքը, եկեք այսպես, մենք չէինք նկատում հանդիպումների, իշխանության և վարչապետի պաշտոնակատարի հանդիպումները ժողովրդի հետ և սակավամարդ էին, և էներգետիկա չկար, այդ ոգևորությունը չկար, ճիշտ հակառակը մեր հանդիպում, մեր ամենից թույլ հանդիպումը ավելի մեծ էներգետիկա ուներ, քան իրենց ամենից ուժեղ հանդիպումը։ Սա բնութագրում է ընտրողի քաղաքացու վերաբերմունքը անձի նկատմամբ, այդ ոգևորությունը իսկապես չկա։ Եվ իրենք պետք է ճիշտ գնահատեն այդ իրավիճակը, ոչ թե մանդատը տալիս են, որ իրենցից գոհ են, հաստատ իրենցին դժգոհ են, մանդատը տալիս են ինչ-ինչ այլ պատճառներով։ Այ եթե դա իրենք ճիշտ չվերլուծեն, ապա մենք կաղնելու ենք առաջկայում նոր արտահերտ ընտրությունների առջև։